Լավ, այդ կարի ապարատը դրել, կարում են գործերը, հասկանալի է։ Բայց մենք այս կառույցներից ակնկալում ենք աշխատանք։ Ռեալ աշխատանք, որ տեսնենք, ամսի 20-ին կայանալու է հերթական դատական նիստը։ Աշխատանք ենք ուզում տեսնենք։ Եթե հիմա մեկ ուրիշը լիներ, ասֆալտին կպառկեցնեին, մի ամբողջ ԱԱԾ գունդ կմտներ ու դուրս կտաներ ու խայտառակ ձևով Գյումրիում տեսաք ինչ արեցին։ Հա սա էլ, մի գործ էլ սա է։ Գյումրիում։ Ինչպես։ Ասում ոչ միայն Գյումրիում։ Դե ամենաակնհայտներից մեկն էր, ցայտուններից մեկն էր, չէ՞։ Ինձ թվում էր Հիմա սպասում ենք, տեսնենք կընդունի Վարդապետյանը, թե ոչ։ Ասացին, որ քիչ հետո ընդունարանում կընդունեն տիկին Ալային եւ իր մայրիկին։ Մի քանի րոպե խնդրեցին սպասենք։ Ես կարծում եմ, որ սա այն գործը չի, որի համար հորդորել եմ տիկին Ալային տարեվերջին նստացույց չանել դատարանի առաջ, երեկ խնդրել, հորդորել եմ նստացույց չանի կառավարության շենքի առաջ, մտածելով, որ սա այն գործը չի, որի համար երկու որդի կորցրած մայրը պիտի գա նստացույց անի։